ողջույն հայկական երկրորդ հրոսալի եթերում քաղցած սպասում են հարթումն է այսօր մեզ համար պատրաստելու է երաժիշտ հնագետ Արմինե Հայրապետյանը հետևեք մեր հարթման ընթացքին Բարձրացես Հայկական երկրորդ հրոսալիքն է քաղցած սպասում են հարթումը շնորհակալություն Արմինե որ համաձայնեցիք մեզ համար պատրաստել Մեզ շատ հետաքրքիր է թե հնագետները ինչպես են կարողանում պատրաստել երաժիշտ հնագետները կամ հնագետ երաժիշտները։ Համեցեք սիրով։ Գնանք մի անգամից դեպի խոհանոց, եթե կարելի է։ Իհարկե, համեցեք։ Ինչպես սկսեցիք ձեր օրը այսօր։ Շատ լավ, ես առավոտները միշտ լավ եմ սկսում։ Այ խոր տվեք մեր հեռուստադիտողին, ինչպես նրանք էլ լավ սկսեն առավոտները։ Առավոտը պետք է սկսել մի անգամից։ Ես իմ վերմակը նետում եմ անմիջապես, կանգնում եմ, արագ հավաքում եմ անկողինս, նոր դուրս եմ գալիս սենյակից։ Ձեզ ոչ ոք սուրճ չի մատուցում։ Եթե ես սուրճ խմեմ անկողնում, այդ կպահանջի ևս 1-2 ժամ պարկել, թավալ գալ անկողնում, այդ ինչպես խանգարում։ Ինչն է խանգարում։ Հատկապես կիրակի օրը։ Այսօր կիրակի էր։ Ինչն է խանգարում։ Այսօր ես ձեզ սպասում եի իրականում։ Բայց երբեմն չի անկողնում չեմ սիրում սուրճ խմել, ես շատ սիրում եմ իսկապես, եթե նույնիսկ հանգստանալու կարիք լինի կիրակի օրերին, ապա ինչ-որ մի հաղորդում նայել, այդպես, ես մասնագիտական հետաքրքիր հնագիտական ինչ-որ հաղորդում, թե երաժշտական։ Իրականում ես շատ սիրում եմ նայել պատմական հետաքրքիր հաղորդումներ, այդպիսի լավ հեռուստաալիքներ կան, երբեմն նոր բացահայտումների մասին են պատմում։ Երաժշտական հաղորդումներն էլ է հետաքրքիր, բայց ավելի հետաքրքիր ուղղակի երաժշտական հաղորդումը լսել, եթե կա երաժշտություն, ես նախընտրում եմ առանց մեկնաբանության լսել, որովհետև այդպես է զգում, ինքդ ամեն մեկը իր միջով է անցկացնում հաղորդումը։ Լավ, եւ հետո ես կարծում եմ, որ նախաճաշ պիտի պատրաստեք ձեր զավակների համար, ձեր համար։ Միշտ առավոտյան սկսվում է այդպես, կիրակի օրերին իհարկե երբեմն լինում է հետաքրքիր, շատ հազվադեպ իհարկե, բայց լինում է այդպիսի բացառություն այնպես, որ տղաներս են որոշում նախաճաշ պատրաստել մեզ համար։ Ստացվում է։ Կրտսեր տղաս սիրում է այդպես հետաքրքիր բաներ անել։ Իհարկե չգիտեմ, արդյոք ինքը կշարունակի այդպիսի հետաքրքիր անակնկալներ մատուցելը, թե ոչ, ինքը մեր տան մեջ ամենաշուտն է արթնանում։ Ես սիրում եմ իրենց համար կիրակի օրերին պատրաստել եւ ես իսկապես ուրախ եմ, որ այսօր կիրակի է, այսօր իրենց համար էլ է հատուկ օր։ Կիրակի օրերին մենք անպայման յուրահատուկ խորտիկներ ենք ունենում։ Այնպես որ ճիշտ ժամանակին եք եկել։ Իսկ միշտ տանն եք փորձում սնվել, թե լինում են դեպքեր, երբ ժամանակ չկա, պատվիրում եք կամ այդպես լինում է։ Ճաշում եք դրսում ձեր զավակների հետ։ Լինում են իրավիճակներ շաբաթվա ընթացքում, բայց միանշանակ ոչ տոն օրերին եւ ոչ կիրակի եւ շաբաթ կիրակի օրերին։ Ես այդ օրերին նախընտրում եմ խոհանոցը սեփական ձեռքով կառավարել։ Թավշյա հեղափոխությունը ինչ փոխեց հնագետների կյանքում։ Բոլորը չգիտեմ, մենք ապրում ենք, ես ապրում եմ մեր թվարկությունից առաջ երրորդ հազարամյակում ինչ-որ կտրվածքով, հա, իսկապես զարմանալու ոչինչ չկա, որովհետև այն պրոցեսները, որոնք տեղի են ունենում այսօր, իրենք ինձ համար օրինաչափ են, իրենք ընդհանուր զարգացման ճիշտ պրոցեսներ են ընդանում։ Facebook-յան էջում անընդհատ տեսնում եմ, որ զորած քարերում ինչ-որ բաներ տեղի ունենում, ինչ-որ հերքում կա անընդհատ, որ դա եղել է շատ ավելի շուտ, քան հիմա, ինչ է այնտեղ կատարվում։ Ճիշտն ասած, վերջին գրառումների եւ ահազանգների հետ կապված ինձ էլ են դիմել ոչ Facebook-ով, որովհետեւ վերջին շրջանում ես հոգնել եմ Facebook-ից ու աշխատում եմ հնարավորինս Facebook-յան կյանքին քիչ մասնակցել։ Դուք Նիկոլ Փաշինյանին չեք հետևում։ Իրեն հետևում եմ բարդաց չի իրեն Facebook-ում հետևել։ Facebook-ում են հրաուղիղ եթեր անում։ Դե Ազատություն ռադիոկայանն էր վերջին շրջանում ինձ համար լավ աղբյուր, ես կարողանում եմ այդպես հետևել։ Ամեն օր չեմ հետևում, պարտաճանաչ չեմ հետևում, թող ինձ ներեն բոլորը, ովքեր կարծում են, որ պիտի հետևեի։ Իրոք է, երբ որ ասում են հենց հիմա Բաղրամյան փողոց գնացեք, դուք որտեղ եք իմանում դա եւ արդյոք գնում եք թե ոչ։ Ես դուք հավանաբար չգիտեք, ես վերջին շրջանում Այլ ճիշտ գիտեք մի մասը, ես մի որոշ ժամանակ բավական մեծ ժամանակ զինվորական էի, հիմա էլի զին ծառայող եմ, բայց փրկարար ծառայող եմ։ Եվ այդ տեսակ աշխատանքը
պարտադրում է այլ տեսակի պարտաճանաչություն եւ անընդհատ պատրաստակամություն, այսինքն ես պետք է ամեն վարքյան պատրաստ լինեմ ցանկացած տեղ, ցանկացած զանգի ըստ իրավիճակի ներկա լինել։ Փողոց չեմ փակել իրականում, որովհետեւ ես փողոց փակելու ունակություն չունեմ։ Եվ այդ հազանգներին, եթե անհրաժեշտ է լինում, իմ անում եմ ըստ իրադրության։ Եվ ինչի համար էի ասում Facebook-ի տեսակետից, որ խոսքը գնում էր զորած քարերի մասին։ Ես ինքս չեմ եղել այնտեղ վերջին շրջանում, իսկ իրականում պետք է գնալ ու տեղում տեսնել, որովհետև այն լուսանկարները, որոնք ես տեսնում եմ եւ ինձ ուղարկվել են, ես չունեմ թարմ նյութեր, դրանք համեմատաբար հին են ինձ համար, համեմատաբար հին են։ Ես այսօր պիտի տեսնեմ ու հասկանամ, ինչ է տեղափոխվում, ուր է տեղափոխվում։ Շատ մեծ հույս ունեմ, որ ոչ մի մեծ լուրջ բան տեղի չի ունենա։ Իրականում այնտեղ ընկած քարեր իսկապես կան եւ ներսում ընկած քարեր կան։ Եվ ինչ վերաբերում է հուշարձանի գիտական վիճելիությանը եւ ոչ գիտական վիճելիությանը, պիտի ասեմ ձեզ, որ սենտիմենտներ կան եւ կան պնդումներ։ Երկու կողմից էլ պիտի հասկանան եւ մարդիկ կարողանան ավելի լայն մեկնաբանել, ավելի շատ։ Բայց նկատում եք, չէ՞, որ հիմա արդեն մշակույթի նախարարությունը շատ արագ արձագանքում է իր էջում եւ հարցերի պատասխաններ տալիս է եւ ինչու՞ շատ ողջունելի է, շատ-շատ ողջունելի է այդպիսի ակտիվությունը եւ իրականում հուշարձանները պիտի լինեն պահպանված այնպես, ինչպես իրենք մեզ հասել են, որովհետեւ մենք վերջիններն ենք, ովքեր երբ բացահայտում է հուշարձանը, մենք վերջին անգամ ունենք հնարավորություն դա տեսնելու հենց այնպես, ինչպես ինքը կա։ Եթե մենք փոփոխություններ մտցնենք այդտեղ, դա արդեն կլինի մեր գործը եւ ոչ թե պատմական ժամանակների գործը։ Ձեզ համար ամենասիրելի տաճարը եւ ինչու՞, եթե կա Հայաստանում։ Միանշանակ կա ինձ համար սիրելի եկեղեցի, վանական համալիր։ Դա իրականում մեկ եկեղեցի է կոնկրետ ամբողջ համալիրի մեջ, որ շատ եմ սիրում, հենց կառույցը բուն, Ամաղուի նորավանքն է, Բուրթելաշեն եկեղեցին, Բուրթել իշխանի կողմից կառուցված այդ սպիտակ եկեղեցիք հրաշքը, որ նորավանքն է, ժողովրդի նորավանք է անվանում, այո։ Եվ Մոմիկի կառուցած Մոմիկ վարպետի ձեռքի հրաշք աշխատանքը։ Իրականում համալիրը ինքը շատ գեղեցիկ է, բայց եթե ամբողջ համալիրներով նայենք, այդպես շատ կասեմ, բայց եթե դուք շեշտում եք մեկը, հասկանալի այդ վանքի հնագիտական ուսումնասիրությունը ինչ է ցույց տալիս։ Ինչ խորհրդանշական բան կա այդտեղ։ Ես չգիտեմ, թե հնագիտական, այսինքն չեմ ասել, թե ինչ առումով հնագիտորեն, որտեղ ես միջնադարի մասնագետ չեմ այնուամենայնիվ, այլ շատ ավելի վաղ ժամանակների, ձեզ ասացի մեզ 5000 տարի, 6000 տարի։ Բազում նշաններ կա եւ այլն, ասում են, թե չգիտեմ։ Ինձ վերջերս պատմում են։ Հայկական ճարտարապետության բացառիկ կոթող է այդ միանշանակ, եւ քանդակագործության տեսակետից ուղղակի անգնահատելի եւ անկրկնելի է։ Չգիտեմ ինչ սիմվոլներ են ձեզ ասել, որ այնտեղ կան, բազմաթիվ են խորհրդանշական պատկերները, փակագրերը եւ յուրահատուկ է այնտեղ, իհարկե ոչ հենց անմիջապես Բուրթելաշենի վրա։ Ինձ ասեմ, այնտեղ պատմում են, որ մասոնական բազում սիմվոլներ կան, ես ասում եմ։ Չէ, չկա այդպեսի բան։ Ինձ համար մասոններին հանգիստ թողեք, ես մասոնների հետ գործ չունեմ։ Մեր թվարկությունից առաջ, մեր ժամանակների 12-րդ դար, 13-րդ դարի պատկերագրության մեջ եռանկյունաձև, քառանկյունաձև, կրկնակ քառանկյուն պատկերների օգտագործումը շատ է եղել, եւ հայկական աստղը հենց այդպիսի յուրահատուկ աստղ է, բավական յուրահատուկ փակագրերով, հյուսվածքներով յուրահատուկ է, ուղղակի կատարման տեսակետից է հրաշք եւ իր սիմվոլիկ։ Դուք նախաճաշել եք այսօր։ Ես սրճել եմ։ Բարձր, մենք քաղցած ենք, ինչ ենք այսօր ճաշակելու միասին։ Ես ճիշտ ասած շատ սիրում եմ պատրաստել լավաշով ձուկ։ Օ, բրավո։ Եվ դրա զուգահեռ անպայման կլինի ինչու՞ բրավո, որովհետև ես միշտ չեմ ուտում, արդեն մոտ 1 տարի է, միայն ծովամթերք եմ ուտում, հիմա քան որ քաղցած եմ։ Սիստեմատիկորեն, այսինքն կանոնավոր սկզբունքորեն չեք ուտում միս։ Այո։ Հրաժարվել եմ մսից, բայց միայն մսից, կաթնամթերք օգտագործում եմ։ Եթե ես մտածում եի, թե ինչ պատրաստել ու մտածում եի, ինչով ձեզ կարող եմ զարմացնել, հասկացա, որ ձեզ զարմացնել ոչինչով չեմ կարող։ Կա, հնարավոր է։ Չէ, չեմ պատրաստվում ձեզ ամեն դեպքում զարմացնել, բայց ես որոշեցի, որ ես կլինեմ ծայրահեղ անկեղծ,
քանի որ դուք էլ նույն ձևով անկեղծ եք հաղորդումը նկարահանում եւ կպատրաստեմ այն ինչ որ ես սիրում եմ պատրաստել, այն ինչ որ ինձ մոտ համեղ է ստացվում։ Ես իսկապես սիրում եմ խոհանոցում ստեղծագործել, ոչ միայն գիթառով ստեղծագործել, այլև խոհանոցում։ Խոհանոցում էլ եք լինում գիթառով։ Լինում է, ես խոհանոցում հաճախ եմ ստեղծագործում, հավատացեք, այստեղ կա անկյուն, որտեղ ես պարբերաբար նստում եմ ու գիշերները ճաշ պատրաստելուց հետո մոգոնում։ Պարզ է, մեր հարթման հաջորդ քայլը գնումներ կատարելն է, բայց մինչև գնումներ կատարելը ես մեր հեռուստադիտողին հիշեցնեմ, որ այս հաղորդումը կարող է դիտել եթեր գնալուց մեկ շաբաթ անց այցելելով chainspasum.am կայքը։ Առաջարկում եմ այս պահին միասին գնանք մոտակա նոր Զովք սուպերմարկետը, գնումներ կատարենք, վերադառնանք եւ սկսենք պատրաստել։ Շատ բարի։ Կարելի՞ է։ Մեծ հաճույք, մեծ հաճույք։ Դե գնացինք։ Մոտակայքում որտեղ ունենք նոր Զովքը։ Ունենք, Մասիվում ունենք, այս ասում են շատ վնաս է միկրովալվով կերպ։ Իրականում գիտեմ, ու համարյա չեմ օգտագործում։ Հա, պատանից եկեք այսօր կցենք մեր եթերում։ Եկեք այսօր եթերում չկցենք։ Եթերում կցենք, մնացածն է ասենք ձեր տնից կցեք։ Որը ծովերնա չեմ կարող կցել, բայց իսկապես իրեն ավելի շատ իբրև պատվանդան եմ օգտագործում։ Այսօր առածան եմ նյութը կարդացել, շատ վատ բան ասում եմ։ Միայն բան եմ, սառեցումներն եմ, սառած բաներն եմ իրանով հալեցնում։ Միևնույնն է, չի կար, գնացինք նոր։ Գնացինք։ Կցում ենք, բայց եթերով սենց շփոթել։ Չէ, ավելի սուրեն էլ մի սկսեք։ Հա, ի՞նչ կլինի։ Ինչ էինք անելու, մոտակա նոր Զովքը։ Հիվանդանոցի դիմացի գնացինք նոր Զովքը մասին։ Արմեն, դուք մեքենա վարում եք։ Իհարկե, իմ մեքենան։ Հիմա հեծանիվն եմ օգտվել։ Չեմ կարողանում, բայց պիտի սովորեմ հաստատ։ Ուղղակի անհարմար եմ զգում, այստեղ այնքան լավ վարող երեխեք կան, պատկերացնու եք, ես իմ տարիքում սկսեմ սովորել, վայր ընկնեմ հեծանիվ։ Սովորեմ։ Երեխա ժամանակ։ Ես հիշում եմ, որ վարել եմ 12 տարեկան հասակում, բայց արտակարգ իրավիճակներ եւ բոլոր տրանսպորտային միջոցներն պետք է տիրապետել, որտեղ հեծանիվով շատ ավելի հեշտ կարելի է հասնել։ Որն է ձեր մեքենա։ Էս փոքրիկ Նիսանն է։ Իսկ ի՞նչ այնտեղ կապույտ ինչ որ բան է ամրացված։ Էստեղ պահապան նախաձեռնության աջակցենք Տավուշի սահմանամերձ Տավուշի շրջանի զարգացմանը։ Ես ունեմ շատ սիրելի լավ ընկերներ, որոնք ամեն ինչ անում են, որ սահմանները լինեն ապահով, երեխաները այնտեղ ապահով լինեն, ապաստարաններ, պահոցներ են պատրաստում։ Ես ուժերս ներածին չափով փորձում եմ մասնակից լինել, թեկուզ եւ միայն տարածելով։ Մենք ինչպես կարող ենք օգտակար լինել։ Թող բոլորը միավորվեն եւ մեր բոլոր սահմաններում հոգատարություն ցուցաբերեն, ինչ ձեւով ուզում է դա լինի։ Ես ցանկացած պարագայով կողջունեմ ցանկացած ձեռով։ Լավ, մենք էլ կփորձենք։ Շնորհակալ եմ շատ։ Ինչի համար որ դուրը բացեցի ձեզ։ Այո։ Սա ընդունված եւ ճիշտ մոտեցում է կնոջ նկատմամբ։ Դուք եզակի ջենտլմեն եք, Սուրեն։ Մենք նպաստում ենք, որ մյուսներն էլ հետևեն։ Լավ կլինի։ Որովհետեւ ասում են, երբ որ տղամարդը դուրը բացում է մեքենայի կնոջ համար, կամ կինն է նոր, կամ մեքենան։ Ես կարծում եմ, որ ոչ մեկը, ոչ մյուսը այդ դեպքում։ Գնացի։ Գնացի։ Արմենե, քանի տարի է որ վարում եք մեքենա։ Արդեն 7 տարին լրացել եմ։ Պաստան հմուտ վարորդ եք։ Հա, կարելի է այդպես ասել, վարորդական հմտությունները բավական կարևոր բան են, հատկապես Երևանում վարելիս եւ հատկապես երբ որ թեր քաղաքային միջավայր ես մտնում։ Բայց Երևանում այդպես թեր է, որ դուք երևի Թեհրանում չեք վարի մեքենա։ Ես ճիշտ ասած Թեհրանում չգիտեմ, բայց ես Եգիպտոսում տեսել եմ, ինչ ասել է թեր երթևեկություն, եւ այդ թեր երթևեկության մեջ առանց ազդանշանների հնարավոր չի վարել։ Հետո այնտեղ ներքին զգացողությամբ պիտի զգաս շարժումը։ Ցանկացած տեղ ինձ թվում է, որտեղ էլ երթևեկելու լինես, եթե լավ կարգավորված չի, ուղղակի պետք է երթևեկության տեմպը զգալ տրամադրությունները։ Օրինակ ես գիտեմ, որ Երևանում երբեմն կան օրեր, դա ինչ-որ հատուկ գիտելիք չի, հատուկ ինֆորմացիա չի տրվում, թե որ օրերն են այդ օրերը։ Ես ուղղակի այդ օր առավոտյան դուրս եմ գալիս ու զգում եմ, որ քաղաքը ոնց որ խենթացած լինի։ Չեք նկատել։ Այո, եւ քանի որ եւ իմ աղջիկը եւ ձեր տղան նույն դպրոցում են սովորում, Վալդորֆյան, ես ամիսը գոնե 4-5 տուգանք եմ ստանում այնտեղ, այն պահին, երբ որ աղջիկաս դասից վերցնում եմ, երկրորդ շարքում 1 րոպե, 2 րոպե կանգնելուց հետո տուգանվում եմ։ Ձեր դեպքում ինչպես է։ Ես ցավում եմ փոսերի համար, բայց դուք տեսնում եք, այս փոսերը շատ վատն են ուղղակի։ Մեր դեպքում ես մի 2 անգամ տուգանվեցի, հետո հասկացա, որտեղ պիտի կայանեմ, որպեսզի չտուգանվեմ։ Դե հնարավորինս շուտ եմ աշխատում շարժվել։
Երկրորդ գծում վերցնելուց իսկապես շատ մեծ դժվարություն կա։ Հիմա արդեն մի քիչ մեծացել են տղաների հետ պայմանավորվում եմ, իրենք գալիս են հարմար կայանման վայր։ Բայց իրականում քաղաքում իրոք կա այդ խնդիրը ու դեռևս չի լուծվել։ Ես չգիտեմ ոնց ալուծվել։ Հատկապես դպրոցների դիմաց, թատրոնների դիմաց։ Շատ վատ մի հատ բան կա, որ սեփականաշնորված են խանութների դիմացի տարածքները։ Ես ես վերջերս հերթական անգամ տհաճ զրույցի բռնվեցի խանութից դուրս եկած մի տիկնոջ հետ, որ ասում էր, շատ նորմալ նշագծում էր արված սովորական կայանման համար, ասում էր, մի կանգնեք էստեղ, խնդրում եմ ես ինչ տեղը գնացեք կանգնեք, դե բնականաբար այդ ինչ տեղը նույնպես ազատ չէր, թույլ տվեք աշխատենք մենք, 5-6 մեքենայի համար ազատ տեղ կար։ Ասեցի, ես ցանկանում եմ, որ դուք աշխատեք, բայց որքան գիտեմ, վերջերս հնչեցվել է այդպիսի տեսակետ։ Ընդհանուր օգտագործման տարածք։ Այո։ Մենք մեր հարցման այս հատվածում միշտ հարց ենք տալիս, թե ինչը կփոխեիք մեր պետության մեջ, մեր քաղաքում, որպեսզի մեր հայրենակիցների կյանքը ել ավելի հեշտանա եւ հարմարավետ լինի։ Ինչը կարելի է փոխել։ Մտածողություն։ Ամեն մարդու մտածողությունը։ Մենք չափից ավելի սեփականատեր ենք ու եսասեր բոլորս։ Ես չեմ ուզում բացառել ասել ուրիշները լավն են, ես լավն եմ։ Բայց տարական բան, որ մարդիկ մտածելակերպի փոփոխության կարիք ունեն, իրականում շատ ավելի բարդ իրադրություններ էլ կան ուրիշ երկրներում։ Շատ ավելի նեղլիկ փողոցներ կան։ Եվ մարդիկ կարողանում են միմյանց փոխզիջման գնալով այդ խնդիրները լուծել։ Մտածելակերպը նկատի ունեք, որ աղբը պատուհանից դուրս չնետեն, հա, այդպիսի բաներ։ Ես չեմ կարողանում ինձ կառավարել, երբ որ ես տեսնում եմ, որ մեքենայից աղբ են դուրս նետում։ Ես աղմուկում եմ, ազդանշան եմ տալիս, հավասարվում եմ, դիտողություն եմ անում։ Է, հոգուտ չունի, բայց ինքդ քեզ հանգստացնելու համար երբեմն դա։ Եղել է դեր, որ տղամարդ ասել է կներեք, դուք ճիշտ եք։ Այո, եղել է։ Հա։ Եվ ժպտում են, եւ ես մի անգամ այսպես հայելու միջով դիտողություն արեցի, ինքը հայելու մեջ ինձ հետևում էր, ծխախոտի տուփը շպրտեց։ Ես ազդանշան տվեցի, ինքը զարմացած հետ նայեց, թե ինչ եմ արել, մտածեց, որ վարորդական ինչ-որ խնդիր կա, ձեռքով ցույց տվեցի ու նշան արեցի, որ մի անի այդպես, չի կարելի, ձեռքերով բարձրացրեց, շնորհակ գլխով արեց, որ ներեցեք։ Ես դա շատ գնահատեցի իհարկե։ Դա էլ ի դեպ կուլտուրա է, որ մարդիկ ոչ թե, այո, ոչ թե ոնց ասեմ, ձեզ հակաճառեն, ավել շարունակեն ազդանշաններ տալ, գորգռալ իրար վրա, այլ բան ընդունեն, սխալ են արել, ընդունեն դա։ Ես տեսնում եմ, որ շատ լավ գիտեք նոր զովքի ճանապարհը դեպի։ Մենք ինձ ասացիք, որ կհասնենք արդեն եւ տեսնենք, թե ինչպես է գնումներ կատարվում, լավ։ Շատ լավ։ Պատրաստ ենք։ Գնացինք։ Դե գնացինք։ Ինչից ենք սկսելու։ Ինձ թվում է մենք հավի կրծքամից հիմա կգնենք անկախ ամենից, որովհետեւ ես պատրաստվում եմ այսօր նաեւ աղցան պատրաստել, որտեղ ինձ պետք է լինելու կրծքամիսը։ Ասնեմ, բավականաչափ շատ գնումներ կատարել եք։ Չէ, ես ուղղակի սայլակ վերցնելու սովորություն ունեմ։ Հարմար է, հա։ Հա, ինչու ոչ։ Այս հատվածում գնումներ ունեն կատարելու։ Բարև ձեզ։ Ինձ թվում է, չէ։ Ունենք փաստորը։ Չնայած կարող եմ օգնել։ Շնորհակալություն։ Ձեզ Մարինեն ձեզ մոտեցավ եւ փորձում է ձեզ օգտակար լինել։ Այո, շնորհակալություն։ Ես ունեմ կատնամթերքի բաժնում այս պահին, ոչինչ չունեմ գնելու։ Մենք ուղղակի պետքա գնանք, եթե դուք ինձ խորհուրդ տաք, որտեղ է Մսեղենի բաժինը։ Մսեղենը մոտեցեք ճիստամ սիրով։ Մորանեմ տեղեկացնեմ, որ շատ թարմ է եւ շատ մատչելի։ Շնորհակալություն։ Կարեն ջան, ոչ խնդրեմ։ Ինչ հաճելի երաժշտուն եք հնչում, լսում եք։ Մեծ միսը։ Երահատուկ է։ Հավի կրծքամիս, ես ընտրեցի այո, կրծքամիս վերցնեմ։ Բարի օր ձեզ։ Ես կարող եմ խնդրել, որ ինձ առանց ոսկորի կրծքամիս տաք։ Մի հատ։ Այնպես է ստացվում, որ ես ավելի շատ Շարլ Անզնավուրն եմ լսում, ոչ թե ձեզ։ Մեկնաբանեք, ինչ տեղի ունեցավ։ Մենք հիմա հավի կրծքամիս կգնենք, որովհետև ես այսօր բացի ձկից ձեզ պատրաստվում եմ նաև հյուրասիրել յուրահատուկ աղցան։ Շատ շնորհակալ եմ։ Այդ աղցանը պիտի պատրաստվի հավի կրծքամսով եւ մենք կրծքամիսը գինու մեջ ենք եփելու։
Որքան որ հիշում եի, ձուկ պիտի պատրաստեք, ես բռնեմ այնտեղ ձուկ։ Կարող եք բռնել։ Թե դուք բռնել եք արդեն։ Ես ճիշտն ասած արդեն բռնել եմ, որովհետև ես սիրում եմ նախապես ձուկը աղդնել, որովհետև եթե աղ չդնեմ, մանավանդ որ ես ձեզ սպասում էի, պիտի աղդնեի, որպեսզի ինքը հասցնեմ ձուկը։ Այո, ձուկ ունենք։ Որն է մեր հաջորդ գնումը։ Ես մտածում եմ միևնույնն է, մենք բանջարեղենի բաժնում grapefruit մի հատ կվերցնենք, որ քիչ չբաթ չլինի։ Լավ, այդ դեպքում դուք մարինեի հետ Մարինեի հետ գնացեք դեպի բանջարեղենի բաժին, ձեր մյուս գնումները կատարեք։ Իսկ մենք ձեզ սպասում դրամարկի մոտ, լավ։ Շատ լավ, սիրով Մարինեի հետ։ Ազատ ենք թողնում, բայց եթե մեր կարիք ունեք, կարող ենք գալ։ Դուք կարող եք մեզ հետ զբոսնել, ոնց կուզեք։ Գնացինք, վազենք Մարինե ջան։ Աննե շատ արագ վերադարձակ։ Մարինեն ձեզ օգնեց, թե՞։ Մարինեն ինձ հրաշք կերպով օգնում էր, ես շատ հաճելի էր, սիրով Ես էլ շատ-շատ ուրախ կլինեմ զսմատելի լինելու։ Եվ այսպես 2840 գրամ եւ կարելի է, չէ՞, ես վճարեմ։ Ես շնորհակալ եմ, սովորություն չունեմ ճիշտ ասած ինձ համար վճարեն, բայց մի րոպե։ Երբ որ ձեզ հրավիրում են սուրճ ըմպելու տղամարդիկ, ո՞վ է վճարում։ Բայց այսօր ես եմ հյուրընկալում, չէ՞ ձեզ։ Դե դուք ձուկ գնել եք կարծեմ։ Ոչ միայն։ Ոչ միայն, տեսնում եք։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շատ շնորհակալ, շնորհակալություն հաջողություն ձեզ։ Ահա։ Հասանք դեռ։ Այո։ Երկու ոսկե ձկնիկ ունենք, հա։ Անպայման։ Ձեզ բախտը զգտում եմ։ Ձկնիկ, որովհետև մեկը պիտի լինի կտրում, մյուսը ոչ։ Ինչո՞վ է դա պայմանավորված։ Նախասիրությունների հարցը, օրինակ իմ տղաները սիրում են կտրում ուտել, ես այնքան էլ չէ։ Ես ձեր տղաների հետ միասին սիրում եմ կտրում ուտել։ Շատ լավ, սոյակապ։ Ինչ ենք անում այս պահին։ Ես խոհարարական խորամանկություն եմ անում, ուղղակի թավաշ պատում եմ փայլաթիթեղով։ Ինքը իրականում շատ ֆունկցիոնալ նշանակություն ունի, բայց տեխնիկապես շատ հարմար է։ Մենք հիմա այս փայլաթիթեղի վրա արդեն կդնենք լավաշը։ Ես ձեզ համար պատրաստելու եմ իմ ամենասիրելի ձկան ամենասիրելի տեսակներից մեկը, որտեղ ոչ մի ոչինչ էլ չի բնում, ամբողջը ուտվում է, որտեվ շատ համեղ է ինքը ստացվում։ Հուսամ, որ հիմա էլ համեղ կստացվի, այսպես գլուխկով էլ չլինի։ Դուք ձեզ համարում եք լավ խոհարար։ Ես ինձ խոհարար չեմ համարում, բայց ես ինձ համարում եմ լավ տնտեսուհի, որովհետև ինձ թվում է շատ տարբեր բաներ են այդտեղ, միգուցե կլինեն բաներ, որ խոհարարական տեսակետից կարող են սխալ լինել։ Մինչդեռ այնինչ համեղ ստացվում է, ես սիրում եմ ստեղծագործել խոհանոցում եւ այդ ինքն շատ մեծ ինձ մեծ բավականություն է պատճառում։ Ես սիրում եմ համով պատրաստել, ինքս էլ սիրում եմ համեղ ուտել։ Հիմա մտածում եմ, ես լավաշ ամեն դեպքում 2.5 պիտի անեմ։ Որ մկրատ ավելի հարմար է այս դեպքում, ուշեմ ձեզ։ Ես ենթադրում եմ, որ հնեաբանները երկար ժամանակով լինում են այնպիսի վայրերում, որտեղ որ սննդի կետեր կողքերը չկա, չէ՞, եւ ստիպված են լինում, ասենք, սարերում, անտառներում, չգիտեմ, անապատերում սնվել։ Ինչպես է դա տեղի ունենում, մի փոքր չակերտները բացեք։ Հնագետի ռացիոնը իրականում շատ յուրահատուկ է։ Այն հիմնականում պայմանավորված է լինում նրանով, թե որտեղ ես դու գտնվում։ Եվ այդ որտեղ ես գտնվումը, ես ճիշտ ասած պիտի նաև ջերոցը վառեմ, եթե դուք դեմ չեք։ Չէ, իհարկե դեմ չեմ, բայց շփոթված եմ, կրակ չունեմ, ահա շատ։ Ահա իրականում լավ հնագետը, ով որ իսկապես փորձառու դաշտային կյանք ապրած մարդ է, հարմարվում է ցանկացած տեղանքի եւ ըստ իրադրության սարերում ես ուտում ես սարերի կերակուր որսը, իհարկե, մի րոպե։ Դե չէ, իհարկե։ Երբեմն ես որսի ունակություն չունեմ, հայրս որսոր թերթեպետ, բայց ես ինքս որսանել չեմ կարող։ Բայց ասենք այն գյուղը, որտեղ դու մնում ես, ոնց է լինի, բնակավայր կլինի անպայման, կախված է նրանից, թե իրենք ինչ են սնվում, իրենց ռացիոնին սովորում ես։ Եվ այդ ժամանակ ասել, որ ես այսինչ բանից զզվում եմ, այն ինչ բանը չեմ ուտում, այդ ամենաանիմաստ բանն է։ Ես տղաներիս սովորեցնում եմ սովորաբար, որ ուտեն ամեն ինչ, թեպետ այդ շատ դժվար բան է, մանավանդ քաղաքի երեխաները սովորեն։
ինչ որ նուրբ քիմք ունենալ եւ այլն։ Ավելի ձեր կյանքում որ ինչ որ մի բան մոռանում եք։ Հա, լինում է։ Հա, որտեվ դուք մոռացել եք, որ արդեն աղ արել եք ձկան։ Ես լվացի հատ։ Հա, լվացիք։ Այո։ Ես հիշում եմ, որ հարցման Չես Սրանջան, այն ինչ որ այն հատվածում, որտեղ խոսում ենք, ինչու ձուկ չգնենք, դուք ասացիք, որ ձուկը Ես արել եմ, այո։ Այս ձուկը պիտի լվացվի, ինքը չի կարող աղը մնալ մեջը եւ դրա համար ես լվացի այն աղը, ինչ որ ներեցեք, որ այդպես են կանգնում, պիտի ձեր ժամանամ, այն աղը, ինչ որ պետք էր ինձ, որ ներծծվի ձկան մեջ, արդեն ներքաշվել է։ Իսկ ես հիմա արդեն պիտի անեմ, ինչ որ աղի չի լինելու։ Աղը չի լինելու։ Շատ օրիգինալ աղաման է ձեր տանը։ Ես այս թեյնիկը գնել էի իբրև թեյնիկ, ես սիրում եմ թեյ խմել եւ թուրմ պատրաստել տարբեր տեսակների, բայց նա այնպես ստացվեց, որ թեյնիկը փոքրիկ թերություն ուներ եւ ես հիմա ձուկը կհամեմեմ։ Դուք կարող եք տեսնել, որ ես նրան համեմում եմ տարբեր համեմունքներով, դրանք Իսկ գիտեք ինչպես տարբերակել ձուկը փչացած է թե ոչ։ Ձուկը չպիտի լինի փշեր առանձնացած։ Այո, դա առաջին գլխավոր հատկանիշն է։ Եվ ականջներն են նայում, հա, տեսնում են ինչ վիճակում է ձկը։ Խրիկները օգնում են։ Խրիկները, այո։ Որքանով որ ես գիտեմ։ Մի խոսքով ձեր կյանքում չի եղել այնպիսի փորձ, որ անապատում եք եղել եւ քաղցի խնդիր է եղել։ Որ ես ինքս հայթայթեմ։ Դե մենք հետազոտական աշխատանքի ժամանակ երբ որ Պաշարներով եք գնում։ Ջրի, սննդի։ Ջրի այդքան չի ասի, ասենք ինչ-որ պաշարել որ ունենաս, այդ պաշարը մի ինչ որ սպառվում է, ես էս կծուին ձեռք չեմ տալու։ Պիտի ձեռք չտամ։ Մեկ ես ձեռք տամ։ Չէ, Սուրեն ջան, ես ուղակի հետո ուրիշ կերակուր պիտի պատրաստեմ եւ ճիշտ չի լինի, որ այդ կերակուրը կծու լինի։ Այո։ Եղել են իրավիճակներ, որտեղ սպառվում են ցանկացած պաշարներ, իհարկե դու նախնական ինչ-որ մի պաշար քեզ հետ տանում ես, բայց ջուրը հատկապես օրինակի համար միշտ քիչ է եղել եւ ես սովորել եմ ունենալ ինձ հետ խնձոր կամ վարունգ կամ գտնել տվյալ տարածքում այնպես մի բոտ կամ վարունգ։ Հա, ծիծաղելու ոչինչ չկա, որտեղ իրենց մեջ բավական պարունակություն կա ջրի, հեղուկի իմբալանսը ես ստացել եմ իրենց միջոցով։ Ամեն վերջին տարիներում ամենահետաքրքիր իրը, որ գտնվեց հնա ձեր բնակավարում եւ որին աշխարհ արձագանքեց, որն է։ Եղել է։ Հայաստանում չի եղել ինձ հետ այդ երևույթը, այ որ ասում եք, որ աշխարհը կարող էր արձագանքել, այո, նման երևույթ կա։ Վերջին տարիներին ես հետազոտություններ եմ կատարում կամ մասնակցում եմ ավելի ճիշտ Եգիպտոսում հնագիտական արշավախմբի աշխատանքներին եւ այնտեղ Բուրգերի շրջակայքում, հա, Գիզայում չէ, Գիզայում չէ, դա հնագույն Թեբե քաղաքի տարածքում է, Լուքսորում, այսպես ասած։ Եվ այնտեղ ինչ գտաք։ Ես հայտնաբերեցի 50, մոտ 50 արձաններ, իհարկե տարբեր հաջորդականությամբ, 50-ը միասին չէին։ Խումբ-խումբ այդպես Եգիպտական Սեհմետ Աստվածուհու լիցուհու արձաններ, նա Որ դարաշրջանի Մեր թվարկությունից առաջ 2-րդ հազարամյակի կեսերով է թվագրվում եւ նա պատկանում է այսպես են աստվածների թվին, ովքեր հովանավորել են Փարավոնին այս կամային գործառույթի ժամանակ, կոնկրետ Սեհմեթը հովանավորել է Փարավոնին պատերազմի ժամանակ։ Եվ այդ արձանները սև գրանիտից են պատրաստված, աստվածուհին ունի արյուծի դեմք Եվ կնոջ մարմին։ Շատ նրբագեղ իրան ունի, շատ նրբագեղ եւ սարսափելի խրոխտ դեմք, սարսափելի ուղակի։ Դրանով նա հակառակորդներին վախեցնում էր եւ միայն ժամանակ համարվում էր, որ նա հիվանդներին բժշկում է, երբ որ ինչ որ դեպք է տեղի ունենում, եւ հետագա շրջանում, երբ որ աստվածների նկատմամբ մարտնչելու ինչ որ ժամանակաշրջան կար, ես ճիշտ ասած այնտեղից էլի բան ունեմ վերցնելու եւ ցառնանից կարակ պիտի վերցնեմ, եթե դեմ չեք։ Ձեզ պարգևատրեցին։ Հնագետը ճիշտ ասած պարգևատրում չի սպասում։ Եվ դա միշտ չի որ տեղի ունենում է։ Իսկ կարող եք ինչ-որ մի բան գտնել եւ չասել ոչ մեկին, տարիներ հետո վաճառը։ Ես չեմ։ Լինում են այդպիսի դեպքեր։ Չեմ կարող որևէ մեկին վարկաբեկել եւ ասել, որ նման դեպքեր կարող են լինել, այսինքն մասնագետները չեմ կարծում, թե լինի որևէ մասնագետ, որը, եթե մարդը ոլորտի գիտակ է,
ավելի մեծ գայթակղություն է հավատացեք դա աշխարհի հետ կիսել եւ բոլորին իլուր հայտարարել, որ այսպես չի կարող։ Ասենք մեծ կարաս են գտել ոսկով կամ ադամանդներով։ Դուք հավատում եք նման հավանականության։ Ես հրաշքներին հավատում եմ, բայց ոսկով եւ ադամանդներով կարաս չեմ կարծում, թե երբևէ հնարավոր լինի գտնել։ Ես մեր ձկան մեջ պիտի նաեւ կարակ դնեմ։ Որպեսզի ինքը հնարավորին, որտեւ հատկապես որ այս ձուկը շատ զուգալի չի։ Եվ շատ համեղ է լինում, երբ որ ներողություն ես պետք տեղադրենք։ Հասկանալ, եթե նոր գործողություն չունենք, ընդմիջենք եւ կշարունակենք, լավ։ Մենք իրենք փաթաթենք լավաշով, այսա կարող եք նկարել։ Ամբողջ գաղտնիքը կայանում է հենց այս լավաշի մեջ, փաթաթման մեջ, որովհետեւ ուղակի լավաշի համը եւ ձկան համը լավաշի մեջ ամբողջ արտառոց գաղտնիքը հենց դրանում է։ Փաթաթում ենք եւ տեղադրում ջեռոցը։ Այսքանը հատրենք ջեռոցի մեջ։ Ձկան պահով այսքանը, բայց ձուկը միակը չէ, որ մենք պատրաստելու ենք, հիմա մեկ այլ բան պիտի պատրաստենք, միչև ձուկը կեփսի։ Շատ լավ։ Ես ճիշտ ասած մի քիչ-քիչ արեցի կպում, բայց ուրիշ համեմունքով հետո կարող ենք կծու բիվար, ամեն դեպքում կծու պղպեղ ձեզ համար գնել եմ, այնպես որ մենք կծու կունենանք բավականաչափ կծու սիրահարների համար։ Մոտ 45 րոպե։ Մի քիչ ավելի քիչ։ Մոտ 45 րոպե։ Աչքը տեսնենք դուրս եկած ծևը։ Ինքը ունի ժամանակը, ես դրել եմ 180 աստիճան ջերմաստիճանի վրա, բավականաչափ դանդաղ, ой, սա արդեն։ Ընդմիջենք եւ կշարունակենք։ Բայց լուրջ չի եղել այնտենց դեպք, որ բան է եղել, ինչ անունը ոսկու մեծ մեծ կարաս են գտել ու չէ՞։ Ես չէ, բայց կարող է լինել մարդիկ, որ պատմության մեջ վստահ եմ այդպիսի բաներ արձանագրվել են։ Ախր գիտես ոնց, Սուրեն ջան, ես հա, հնարավոր է, մարդիկ կան եւ ֆալսիֆիկատորներ կան եւ մարդիկ կան, ովքեր կարող ամտածեն, որ մի հատ ավել, մի հատ պակաս։ Հայաստանում եղել է այդպիսի դեպք, չէ՞, որ մեծ ուժ ենք թե ոչ, օրինակ, հնարավոր չէ ղարցելին։ Կա, ցանց կա գտնված, բայց ես ինչքանով գիտեմ, դա հանձնված է պետությանը։ Մալացի։ Ինչ է տեղի ունենում այս պահին մեր խանոցում։ Հիմա պատրաստում եմ մեկ այլ ուտեստի սկիզբը։ Նախապատրաստում եմ։ Հիմա հավի կրծքամիսը, որը արդեն համենված է, ինչո՞վ։ Համենված է կարմիր պղպեղով եւ աղով։ Հիմա կդնեմ թավայի մեջ եւ իրեն կեփեմ գինու մեջ։ Այսքանը։ Չէ, դա ինքը միայն մի բաղադրիչ է, մենք պատրաստելու ենք, կարելի ասել, տաք աղցան։ Բայց այդքան էլ աղցան չի, այսքան։ Այդքան էլ աղցան չի իրականում, հա, իրականում աղցան։ Դե ես շատ եմ պատրաստելու հիմա, այս մնացածը կդնենք հետո պատրաստելու։ Մենք այսքանը բավական է։ Արմինե, նոյեմբերի 14-ին ինչ որ պլաններ ունեք երեկոյան ժամը 8-ին։ Նոյեմբերի 14-ին չգիտեք։ Լավ, ես ձեզ հրավիրում եմ դրամատիկական թատրոն դիտելու տրամվայ ցանկություն ներկայացումը։ Գլխավոր դերերում Լույզա Ղամբարյանն է, Ստեփան Ղամբարյանը, Նարինե Պետրոսյանը եւ Երկիչ Արամոն։ Նոյեմբերի 15-ին ժամ 8-ին դրամատիկական թատրոնում սպասում եմ, բայց փոխարենը մի բան պիտի խոստանանք։ Այո։ Որ այն ընթացքում, երբ պատրաստվում է այս կրծքամիսը, հավը մեզ համար նվագեք գիտարով ինչ որ մի բան։ Մեծ հաճույքով։ Հիմա մի փոքրիկ յուղի մեջ մի աննշան ձեթի մեջ, ավել ճիշտ, հավը կտապակվի շատ աննշան եւ դրանից հետո նոր կավելացնեմ գինի։ Գինի։ Դառը գինի թե կիսաքաղցր։ Անպայման դառը գինի։ Լավ։ Ընդմիջում ենք եւ նվագենք։ Ընդմիջում ենք եւ նվագենք։ Ինչ եք նվագելու այսօր մեզ համար։ Հիմա կմտածեմ։ Ահա, կընտրեմ։ Հա։ Բայց կանգնած կարողա չկարողանամ։ Ինչ եք նվագելու։ Ես կարող եմ աթոռ առաջարկել ձեզ, խնդրեմ։ Շատ շնորհակալ կլինեմ։ Ես խոհանոցում երգում եմ, ոչ այս միջավայրում, երբ որ ուտելիքս է պատրաստվում, բայց Լա Դա ցիգանա։ Օ՜։ Սարեպի։ Ռադելոր գիտարա։ Raniment du fond de nuit, ôte-moi mémoire. Que vivons-nous, pourquoi vivons-nous? Ah, j'ai mal à la tête, mais tu es vivant aujourd'hui, tu
tu seras mort demain, et encore plus après-demain. Echaras, daishoras, daisho mnoga, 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 mnoga ras. Daishoras, daisho mnoga, mnoga ras. Zuka drakan emotsioner stasav. Yev es hatuk omaj Charles Aznavour. Hatuk navirum iren. Ես իրականում շատ սիրում էի ֆրանսիական երգը մի երգի շնորհիվ. Tombe la neige. Adamo. Tu ne viendras pas ce soir. Ձյուն չի գալիս այս պահին. Tombe la neige. Et mon cœur s'habille de noir. Triste certitude. Bleu et solitude, l'oiseau sur le branche pleure du sortilège. Tu ne viendras pas ce soir. Me crie mon désespoir, chante la veuve. Այսպես սիրելի հեռուստադիտող, կանայք խոհանոցում սկսում են երգել, տղամարդիկ զբաղվել կանանց գործերով։ Ես հասկանում եմ, երբ որ դուք գործիքը վերցնում եք ձեր ձեռքը, այլապես ոչինչ չեք կարողանում անել, բայց խնդրում եմ Սուրեն ջան, չփչացնեմ ես։ Ես իրականում հասկացա, որ այս փոքրիկ խորամանկությունը, որ մենք գործի դրեցինք, այս ուտեստը ավելի համեղ է դարձնելու։ Ես իրականում դրել էի մարմանդ կրակի վրա, ուրեմն փոքրիկ գաղտնիք բացեմ, որը վերաբերում է ոչ թե խոհարարներին, այլ կանանց, տնտեսուհիներին։ Ուրեմն, երբ որ դու զուգահեռաբար պիտի ուտելիք պատրաստես, իսկ քո երեխան այդ ընթացքում կարող է լացի, ինչ-որ մի բան կոտրի, ինչ-որ բան թափի, դու պետք է այնպես հաշվարկես ամեն ինչը պատրաստել, որ ուտելիքը չվառվի, իսկ դու հասցնես այդ արանքում վազել, թափել, ավլել, մաքրել եւ այլն, եւ լացող երեխային հանգստացնել, այնպես որ քանի ես երգում եի, իմ ուտեստը չէր կարող վառվել, բայց շնորհակալ եմ, որ շրջեցի ճիշտ ժամանակներ, ապրես։ Բայց լավ ստացվեց էս պա, ես երգում եմ Սուրենը խառնում է։ Լավ էլ կիթառը, կորեական։ Ահա, տեսաք ինչքան լավ բան ստացվեց, չէի սպասում, որ Tombe la neige-ը երգելու, բայց լավ միտք էր։ Ահա, Tombe la neige-ը։ Ամենակարևորը, որ կրակը լինի մարմանդ, այդ որպեսի երգելուն չխանգարի, մնացած գործերին չխանգարի։ Մեր հետագա գործողությունները որոնք են։ Առաջին կարևոր գործողությունը ես հիմա այս հավը կհամեմեմ գինով, ինքը կշարունակի եփվել ու պատրաստվել գինու մեջ։ Գինին պիտի լինի անպայման դառը, 4 գինի, եւ շատ արագ է եփվում, ամենահետաքրքիրն այդ է, որ արդեն 10 րոպեից հավի միսը պատրաստ է իրականում, երբ որ դնում ես այդպես շատ արագ։ Գրեյպֆրուտը եւ սունկը ինչի համար է։ Այս ուտեստը իրականում հորինված ուտեստ է, բայց ես մի անգամ ճաշակել եմ գրեյպֆրուտով եւ ծովամթերքով պատրաստված շատ հետաքրքիր ուտեստ։ Հետագայում փորձել եմ արդեն հավի հետ, հավով պատրաստել, կներեք ես պիտի կափարիչը հանեմ անպայման։ Եվ այսպես կտրատվելու է սունկը։ Կտրատվելու է սունկը, գրեյպֆրուտը կաշե զրկվելու է ամբողջությամբ, ոչ միայն կեղևից է զրկվելու, այլև կաշին պիտի պարտադիր հանվի։ Եվ հնարավորինս ամբողջական լինեն գրեյպֆրուտի այդ հատվածիկները, ամեն սեգմենտը։ Սունկը առանց եփելու, առանց մշակման, առանց ջերմային մշակման ուղղակի լինելու է իր հետ իրար մեջ։ Եվ մի փոքր հազարի տերևներով կհավանենք, կտեսնեք թե ինչ է ստացվել, շատ համապատասխան։ Վերջին պահին է գրեյպֆրուտը ավելացվում կրծքամսի մեջ, հա։ Կրծքամսի տաք պրոցեսին ոչինչ չի մասնակցում։ Մենք հիմա հավը կպատրաստենք ինքը տաք պրոցեսից, մի քիչ կսառչի, մի աննշան կսառչի, նոր կխառնենք արդեն միրգը եւ բանջարեղենը։ Լավ, վերջնական տեսքը արդեն կտեսնենք։ Վերջնական տեսքը եւ համեմումը կասեն արդեն նրանք, ովքեր համտեսեցին։ Երբ որ հավաքվենք սեղանի շուրջ, վերջնական տեսքը կտեսնենք։ Քիչ անց համեցեք սեղանի շուրջ, 10 րոպեից հետո պատրաստ կլինի արդեն այս ուտեստը։ Շնորհակալություն։ Մենք քաղցած ենք իսկապես։
Ընդունում եմ։ Ձեր տղաներն էլ ձայն չեն հանում, երևի նրանք էլ են քաղցած։ Այս ուրիշ։ Հա։ Վերջ, 10 րոպեից ուտում ենք։ Եվ այսպես ինչից սկսենք։ Երևի ձեր զավակներն ներկայացնելուց։ Գագիկը, իմ ավակ որդին, եւ Էդիկը, Էդուարդը, իմ կրտսեր որդին։ Որոնք ահավոր քաղցած են, ինչպես եւ մենք։ Ես գայթակղել եմ բոլորին հուսամ հոտերով։ Այո։ Իրենք էլ գնում գալիս են, վերջին պահին արդեն թրծնում են ինչ-որ բան սեղանի վրայից, ձեռքիցս արդեն թրծնում են, եւ ես շատ հույս ունեմ, որ հավանել են։ Բայց սեղանին մենք ձուկ ունենք, երկու ձուկ, մեկը չկա, երևի երկրորդը կգա։ Կգա, այո, կարտոֆիլ է ավելացվել, հա, եւ աղցանը ստացել է իր ամբողջական տեսքը։ Այս աղցանը պիտի համտեսվի իրականում, որովհետեւ այդտեղ համային մեծ համադրություններ կան։ Սուրեն ջան, շատ եմ ուզում, որ համտեսեք, ասած, որ միսը հումսունքը եւ գրեյպֆրուտը այնտեղից կփորձեմ։ Ապահովները։ Բարի ախորժակ, խնդրեմ։ Շնորհակալություն, որ ստացեք։ Ինչ-որ բան ունեք ավելացնելու, ասելու, կամ տղաները, չգիտեմ։ Ես միանշանակ ունեմ, բարի եկեկել։ Մեր փոքրիկ բնակարանը, դուք էստեղ առաջին անգամ չեք իհարկե, բայց մենք սիրում ենք էստեղ հյուր ընդունել։ Թեպետ միգուցե անսովոր պայմաններում, անսովոր ժամանակներում, բայց միշտ սիրով, մենք ունենք միշտ գինի, համեցեք ցանկացած ժամանակ։ Շատ լավ, շնորհակալություն։ Ավելացնելու բան ունեք, տղաներ։ Ոչ, քաղցած են։ Քաղցած ենք, համեցեք։ Բարի ախորժակ։ Ինչ է պետք մարդուն, քաղցած լավ տնտեսուհին, քաղցած ուտող։ Բայց իսկական բան չունեք ասելու։ Մենք ողջունում ենք մեր Դո չէ, իրանք ձեռներ ճալնեն, պատվարում կմնային։ Սուրեն ջան, այսօր ինչ-որս էս կերպարի մեջ էի մտել։ Հայոց լեզվի դասատուին եւ այլն, ինչ որ բան չկա։ Բայց շատ լավ բաներ։ Դե բերեք ես ձուկը կտրատեմ ու սկսեք։ Բայց ինձ համար կծուն կտրատեք, էլի։ Ես կծուն եմ վերել հենց։ Իհարկե վախենամ, որ այնքան կծու չի լինի, ինչքան դու սպասում ես։ Դու մենք ընդ տեսանք էլի չիլի ունենք։ Այո, ես այնտեղից էլի եմ վերելու։ Ես նույն ձուկն է, այդ կծու ձուկն է։ Էս էլ է կծու, կարտոֆիլը։ Մի փոքր ավելացրել եմ, շատ քիչ իրական։ Ոչ, շատ համով է։ Հույս ունեմ, որ ձեզ դուր է գալու։ Ես սիրում եմ այդպես համեմած պատրաստել։ Շնորհակալություն, իսկապես շատ համեղ էր։ Ձեզ օրվա լավ, շնորհակալություն, ցտեսություն։ Շատ շնորհակալ եմ, ես եմ շնորհակալ, որ համեցաք, որ ճաշակեցիք, որ սպասեցիք մինչև պատրաստվի։ Էլի կսպասեմ ձեզ։ Հենց այնպես, հաջողություն, շնորհակալ եմ։ Դո ցիկանը սարեպի կրատելոր գիտարը ռանիման դու ֆոն դնյույ տուտա մոա մեմուարը Հավանեցիք։ Տեսնես դարեր անց երբնագետները գտնեն այս հարթման տեսագրությունը Հայաստանը ինչ կարգավիճակում կլինի, ավելի լավ թե շատ ավելի լավ, այսքանը։